Այսօր սիրված երգիչ Էրիկ Կարապետյանն ու Սվետլանա Իշխանյանն ամուսնանում են։ Վերջիններս ավանդական հարսանիքի փոխարեն նախընտրել են ոչ ստանդարտ հարսանիք։ Սիրված երգչի հարսանեկան խնջույքը լինելու է ջելեֆիշում, այնուհետև մեր ունեցած տեղեկություններով զույգը մեկնելու է Մեղրամսի։ Հարսանեկան բացառիկ կադրերը կներկայացնենք ավելի ուշ։ Ելակետ բլոգը շնորհավորում է Էրիկին և Սվետլանային մաղթելով ամենայն բարիք։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։